1992 թվականի հունիսի 25-ի Հայաստանի Հանրապետության Գերագույն խորհրդի որոշմամբ Կիրովական քաղաքը վերանվանվեց Վանաձոր։ Վանաձորն ինչպես խորհրդային ժամանակներում, այնպես էլ հիմա ունի զարգացած ենթակառուցվածքներ եւ մարդկանց կենսապահովման համար համապատասխաններուշ։ Այստեղ համաձולվում են հնի ու նորի շունչ ու տրամադրություն։ Քաղաքի մի մասում անտառներ, միուսում սարեր։ Վանաձորը հավակնում է վերականգնել իր երբեմնի կարևոր արծյունաբերական նշանակությունը։ Այսօր խաղակում գործում են 20 նախադպրոցական հիմնարկներ, հանրակրթական 30 դպրոց, որից 24-ը հիմնական, 6-ը ավակ։ Միջին մասնագիտական եւ բարձակույն ուսումնական 6-ական հաստատություններ եւ 10 համանցային ինտակայության մարզադպրոց։ Վանաձորի տեխնոլոգիական կենտրոնը VTC-ն ստեղծվել է 2016 թվականին։ Կենտրոնի գործունեության հիմնական ուղությունները միտված են տեխնիկական եւ գործարար հմտությունների զարգացմանը։ Տեխնոլոգիական ձեռներեցության խթանմանը, տեղեկատվական եւ բարձր տեխնոլոգիաների ոլորտում նորարար գիտահետազոտական աշխատանքների արեստրանացմանը, նոր տեխնոլոգիական ընկերությունների ձևավորմանը, արտասահմանյան ներդրումների ներգրավմանը։ Վանաձորի տեխնոլոգիական կենտրոնը դարձել է յուրահատուկ այցելքի քարտ վանաձորը տեսնել ցանկացողների համար։ Վանաձորում ամենատարածված սպորտաձևը ֆուտբոլն է, քաղաքային մարզադպրոցից բացի, որը այժմ վերակառուցվում է։ 2016 թվականից ինտարն 4 թաղամասում շահագործման է հանձնվել նաև ֆուտբոլի ակադեմիան։ Վանաձորն այսօր ունի 78 խիչ քաղաքներ։ Բարեկոմության այս աշուագրին տարբեր տարիների ընթացքում միացել են աշխարհի մի շարք քաղաքներ. բանյո, Ֆրանսիայի հանրապետություն, 1967 թվական, Փասադենա, ԱՄՆ, 1992 թվական, Ցյուիչու Չինաստանի Ժողովրդավարական Հանրապետություն, 2001 թվական, Պադոլսկ, Ռուսաստանի Դաշնություն, 2004 թվական, Կիսլավոցկ, Ռուսաստանի Դաշնություն, 2005 թվական, Բաթում, Վրաստանի Հանրապետություն, 2006 թվական, Մարտու, Էստոնիայի Հանրապետություն, 2007 թվական, Վիտեպսկ, Բելարուսի Հանրապետություն, 2012 թվական։ Մանադզորում գործում է Ուկրաինայի Հանրապետության պատվավոր հյուպատոսությունը։ Ամեն տարի հոկտեմբեր ամսին նշվում է Վանաձորի քաղաքի օրը։ Վանաձորում կա 3 մշակույթի տուն, որոնցից ամենամեծ ու նշանավորը ճարտարապետական գեղեցիկ լուսումներով Շառլ Անզովրի անվան մշակույթի պալատն է, որը կառուցվել է 1950-ականներին եւ ցործեր մինչեւ 88-ի երկրաշարժը դրանից հետո վերանորոգվել է։ Շառնակել է իր աշխատանքը։ Մեծանուն Շանսոնիեի անունը կրող մշակույթի պալատի հարագից տարածքում է գտնվում նաեւ Համանունային գինը որտեղ տեղադրված է 2-րդ աշխարհամարտի տարիներին զոհված անհայտ զինվորի անունը գրող խոշոր ձանը այգին վերակառուցելու ժամանակ ստեղծվեց նաև Խատուտիկի շատրվանը իր վերակառուցելու ժամկետում լուսային հետագիր լույզումներով ղիովականի երաժշտական կյանքում մեծ դեր ոავանդունի Էդվարդ Կզարթմյանը ում համար շրջադարձային էր 1934 թվականը եւ իր ջանքերով ղիովականում ստեղծվում է երաժշտական դպրոց հիմք դնելով մյուս դպրոցների հիմնադրմանը քաղաքում գործում է երեք երաժշտական դպրոց Սակայն երիտասարդության շրջանում մեծ հնਭավ են վայելում Վանաձորյան ցակում ունեցող ռոք խմբերը, ինչպիսիք են Loveleen, Vortank Armira, Bambira, Clockher-ը, եւ պատահական չէ որ Վանաձորը համարվում է ռոքի մայրաքաղաք։ 1957 թվականին Հայկերտ պարվեստի նահապետ Մարտիրոս Սարյանի եւ մեծանուն քանդակագործ Արաս Սարգսյանի նախաձեռնությամբ Կիrovականում բացվեց Գեղարվեստի մանկական դպրոց։ Խաղակում 4 արվեստի դպրոց է գործում։ Խաղախում մինչև 1988 թ-ի երկրաշարժը գործում էին 3 կինոթատրոն. Երևան, Գուգարք, Հայաստան։ Կինոֆիլմերը ին ցուցադրվում նաև Քիմիագործների Մշակույթի Պալատում։ Այժմ քաղաքային կինոթատրոնները երկուսն են՝ Մշակույթի Պալատում գործող։ Ղարակիլիսայում քաղաքը դրադարան գույսուն է ունեցել դերևս 1915-ին։ 1927-ին դրա հիմքի վրա ստեղծվում է քաղաքային խորթային շրջանի առաջին դրադարանը։ Գազամովորման տարում այն ուներ ընդամենը 5-ից 6000 կտոր քաղաքանություն։ Եվ մի քանի 100 բաժանորդ։ Այժմ քաղաքում գործում է 5 դրադարաններ, որոնց թվում է 1 մարզային, 3 քաղաքային եւ 1 մանկական դրադարանները։ 2021 թվականին մարզային դրադարանի ֆոնդը կազմել է ավելի քան 368.000 կտոր գիրք, 125.000 այցելու, ավելի քան 11.000 բաժանորդ ներառյալ մանկական դրադարանի բաժանորդները, որոնց թվում 2000-ն են։ Իսկ դրադարանու մարկա գիրքերի քանակը 63.000-ից ավելի։ Փանաձորում գործում է 3 թังգարան՝ Լորի փամբակի երկագիտական թังգարան։ 1938-ին Հնագետ Եղիրա Մոմջանի ջանքերով ստեղծուել է Լորի փամբակ երկագիտական թังգարանը։ Այս ժամանակ 2000 հնագիտական նմուշներ էին հավաքագրել ու տեղգտել թังգարանում։ Այսօր թังգարանի հնագիտության, ազգագրության եւ նորագույն շրջանին վերաբերող ցուցանմուշների թիվը հասնում է ավելի քան 35000-ի, իսկ այցելուների թիվը անցնում է 2000-ը։ Լորի փամբակի երկրագիտական թանգարանը համարվում է Լորու մարզի Միยาก մշակութային օջախը, որը ոչ միայն ամուր կապ է պահպանում մշակութային աշխարի հետ, այլև ներկայացնում է հայ ժողովրդի պատմության ընթացքում կուտակված հարուստ յութական ժառանգությունը։ Այստեղ տեղ են գտել ամենահին բնակատեգիի թակավարանից կոչվող բլերի գտածոները։ Նախատեսվում է կառուցել առանձին թանգարան հենց այդ տեղանքում։ Ստեփան Զորյանի տուն թանգարան։ 1962-ից 64 թվականներին Ստեփան Զորյանի ծննդավայր գյուղովakanum անվանի գյրողի համար կառուցվում է առանձնատուն, որի նախագծողները հենց իր ворթիներն էին՝ Լևոն եւ Կարեն Զորյանները։ Ստեփան Զորյանի մահից 5 տարի անց, 1972-ին, որոշում է կայացվում գյուղի ծննդավայրի առանձնատան հիմնար վրա ստեղծել տուն-հանգարան։ Կերպարվեստի ཐանգարան։ Խաղաղի կենտրոնական հաստատում գտնվում է Հայաստանի ազգային պատկերասրահի Վանաձորի մասնաճյուղը։ Կարլոս Ապովյանի անունը կրող Կերպարվեստի ཐանգարանը Աին բացվել է 1974 թվականի հունիսի 8-ին։ Ֆոնդը ներառում է ավելի քան 1800 ցոցանոմուշ։ Գեոգիտության ազգային կենտրոնի Վանաձորի մասնաճյուղ։ 1984-ին արվեստաբան Հայաստանի Գեոգիտության ազգային կենտրոնի գլխավոր տնօրեն Հենրիկի Գիգիցյանի ջանքերով գirovականում բացվեց Գեոգիտության ազգային կենտրոնի Վանաձորի մասնաճյուղը։ Կենտրոնը զբաղվում է մանկական արվեստի զարգացմամբ, ցուցադրությամբ եւ պահպանությամբ նաև գիգագիտական դաստիրակությամբ այսօրվա Վանաձորն ունի 8 հիճարապարակ, որոնցից ամենահայտնին 1950-ական թվականներին կառուցված Կիրովի անվան ներկայiz Հայքի հիճարապարակն է, քաղաքի վարչակառավարչական կենտրոնը, որտեղ գտնվում են Վանաձորի քաղաքապետարանն ու լոռու մարզպետարանը։ Վերջին տարիներին վերանորոգվել են կենտրոնական հիճարապարակի շատրվանները լուսաձայնային հետագրքի լուծումներով։ Հայքի հիճարապարակը Վանաձորի ամենամեծ ու գեղեցիկ հիճարապարակն է։ Նախկինում Երևանյան այժմ Թումանյանի անվան հրապարակում է գտնվում Վանաձորի խորտանիչներից մեկը համարվող կենտրոնական հանրահանութը, որը կառուցվել է 1973-ին։ Նախկինում Շահումյան այժմ Վարդավարի անվան հրապարակում է գտնվում 26 կոմիսարների ծովակերտ հարթականդակը, ինչպես նաև Զորավար Անդրանիկի արձանը։ Գից գտնվում է Վանաձորում հայտնի երեք արհեստական լճերը, որոնցից Վանաձոր գետի վրա կառուցվածը ծառայում է որպես լողավազան, իսկ Ստանցուտ գետից ծնողները Նախքինում արտադրական նշանակություն են ունեցել։ Արհեստական լճերին մոտ գտնվում է Փալանդուզան ստունը։ Փալան կարողներ են եղել։ Սովետական տարիներին այն ծառայել է որպես Զաքսիշենգ երկրաշարժից հետո դատարան։ Արհեստական լճերի մոտակայքում է գտնվում 1715-ին կառուցված Օսեփանց կամուրջը։ Վանաձորում բազմաթիվ են այգիներն ու ծուրակները, որոնց մեջ ամենահայտնին իհարկե Արցախ ծուրակն է, որտեղ կենտրոնացված են մի շարք հեղինակային քանդակներ, ինչպես նաև մեծ ընդերասան Մհեր Մկրտչյանի արձանը։ Համանուն փողոցի վրա Հանրապետության Պուրակում է գտնվում Սիմպոզիումի արձանների շարքը, որտեղ էլ գտնվում է Տեխնիկային թատրոնը։ Թատերական հրապարակում է գտնվում Անվանի դերասան Հովանես Աբելյանի արձանը, ինչպես նաև 1965 թվականին նաև ղարակղիլիսայից մեզ հասած երկու աղբյուրները, որ կոչվում է Ջուխտ աղբյուր։ Վարաձորի ամենահայտնի տեղերից է թե թուջուր կոչվող աղբյուրը։ Անցած դարի 70-ականներին Խաղակում լուր տարածվեց, թե ավտոգենմաշ գործարանի տարածքում թթու ջուր է հայտնաբերվել։ Եվ որբիսի համակողակացների համարևս հասանելի դառնա բուժի ջուրը։ Գործարանի ղեկավարությունը մի խողովակ անեց բարձրից և 1984 թվականին կառուցվեց թթու ջուր աղբյուրը։ Անտոն Քոչինյանի անվան հրապարակը գտնվում է դիմաց Թաղամասում։ Այնտեղ է գտնվել քաղաքի առաջին հանրախանութներից մեկը։ Մոտակայքում է գտնվում դիմաց Թաղամասի Կոմերեդ Միության այգին որտեղ պատերազմում զոհված կոմերիտականների հուշակոթողն է տեղադրված։ Լորվա հրապարակին կից գտնվում է Սուրբ Մարիամ Աստվածածածին եկեղեցին։ Այն կառուցվել է 1831 թվականին մեծահամբավ ռուսական կայսրության զինվորական Փիրումյան Թայրովի կողմից։ Կա կարծիք, որ դրանից առաջ նույն տեղում կառուցված է եղել ավելի հին եկեղեցի, որը փլուզվել է երկրաշարժից։ Թայրովը քարերը օգտագործել է նորը կառուցելու համար։ Կոտրազ եկեղեցի Կոտրած եկեղեցին ղարակիլիսայի ճակատամարտի հուշակոթող է, որը գտնվում է Խաղաղի արևմտյան մասում։ Հնագետների ենթադրությամբ այդ վանքը կառուցվել է 5-7-րդ դարերում։ Խաղաղում երկրորդ աշխարհամարտում զոհվածների համար ստեղծված հուշակոթողները երկուսն են, որոնցից ամենահայտնին Խաղաղի բարձունքում գտնվող հուշարձանն է, իսկ երկրորդը 40-ամյակ կոչվող հուշակոթողը։ Զբոսայգիներից նշանավոր են Վանաձորի Բուսաբանական այգին, Խաղաղի կենտրոնական այգին, Սայաթ-Նովի զբոսայգին։ Սուրբ Գրիգոր Նարեկացի եկեղեցու եկեղեցու հարևանությամ գտնվող Սայատնովայից Բոսայգին քաղաքում ամենամեծն է, որտեղ մեծ գուսանի Կիսանդրինե թեգադրված։ Նարեկացի եկեղեցին կառուցվել է 2005 թվականին, եւ որոշ ժամանակած մերձակա փողեր հրաապարակ անվանակոճվեց Սրբոց Տարգմանչած։ Նախքին երկաթուղային այժմ Հրան Մաթեվոսյանի անվան այգին, որտեղ գտնվում է մեծ անուն գրողի արձանը։ Այգու տարածքում է գտնվում ռուսական եկեղեցին, որը կառուցվել է 1895 թվականին։ Այգունքից է գտնվում Վանաձորի քայարանը, որի կենտրոնական հրապարակում սپارապետ Վազգեն Սարգսյանի քիսանդրին է։ Քաղաքի հարավային Սարալանջերը ծածկված են Սաղարթագիրի տանտարներով, հատկապես գեղեցիկ ու հنگստავետ Վանաձորի গির্জা, որը հոսում է Համանուն գետը։ Վանաձորի গির্জা հարուստ է սառնորակ ախբյուրներով, քաղաքն ունի նաև պատմական հուշարձաններ՝ դիտարժան վայրեր։ Վանաձորն ունի զբոսաշրջային մեծ ներուժ, զարգացնելու ինչպես пассив, այնպես էլ ակտիվ հنگստի հերանկարային ծրագրեր որոնցից են օրինակ առողջարանային, զմերային լեռնադահուկային սպորտի հյուրատների պատմամշակութային հուշարձաններ, էքսկուրսիոն եւ հարագից այլ որորդներ, Իրովականի նոր հանգրվանը իջճուպանուղով համարվում է Խորթային միության զբոսաշրջության եւ Լեռնադահուկային սպորտի ամենահերանկարային խոշոր համալիրներից մեկը։ Մայմեր Լեռան մոտ գտնվող համաշխարհային մակարդակի Վանազորի Լեռնադահուկային հանգստյան գոտին զբաղեցնում է 584 հեկտար տարածություն։ Սակայն այդ ամենը տապալվեց 88-ի երկրաջայռի հետևանքով։ Այնուամենայնիվ ներդրումների շնորհիվ կարող է իրագործվել երբեմնի կիսատ մնացած գործերը։ Ներկայումս ամենապահանջված ծառայությունը քաղաքային tour-երն են։ այ Ճանաչողական tour-ը որպես կանոն մեկնարկում են Խաղակի սրտից, Հայքի հրապարակից։ Եվ ընդգրկուն Վանաձորի պատկերասրահը, քանդակագործ Վարդպետ Մեհրաբիտունը, լճերը, թթու ջուրը, Գուգարաս թեմի առաշնորթարանը հայկական ու ռուսական եկեղեցիները։ Խաղակի այցելուների համար հետաքրքրություն է ներկայացնում նաև Խաղակի արտադնաբերական անցյալը, որի արդյունքում tour-ի տուրիստական օբյեկտների են վերածվել նաև քիմիական մանրաթելերի, ավտոմատիկա, էլեկտրոն, ջերմաէլեկտրոն Ավտոգենմաշ ցուցարաններն ու խորթային ժամանակների նմուշակոթողները։ Քիչ են ժամանակակից կառույցները. կենտրոնական հրապարակ Շարլ Լանզավրի անվան մշակույթի պալատ, հայրենական մեծ պատերազմում զոհվածների անմահության հուշակոթող։ Խաղակը նաև այն հանգույցն է, որտեղով անցնում են տարածաշրջանի պատմամշակութային հնագույն հուշարձաններ՝ Լորիբերտ, Սանահին և հաղպատ տանող ճանապարհները։ Այն համարվում է տարածքի կողանգրվանային խաղակ, որտեղ խոսում է Հայաստանի ամենաջերարատ գետի Տեպեթի հիմնական վտակը փամբակը։ Իսկ ամենահարավային կետի բարձունքում է վերხոյանում Լորրու մարզի ամենաբարձր գագաթներից մեկը՝ Մայմեխը կամ Զիթանից սարը։ Խոսել զբոսաշրջությունից եւ ճնշել Վանաձորի Վանաձոր թագամասը կարելի ասել ոչինչ չասել քաղաքի մասին, քանի որ այն ոչ միայն Վանաձորի, այլ նաեւ Լորրու մարզի զբոսաշրջային կենտրոն դառնալու առիլիներ ուժ ունի։ Քանի որ հังստյան գոտի է համարվում Այստեղ է կենտրոնացած Ղարակղիլիսայից մինչև Կիրովական ու Վանաձոր պատմական ժամանակահատվացի ամփոփագիր էքսկուրսիոն հատվածներով։ Բոլոր քար՝ Արտեք, Ծիծեռնակ, հին Ղարսն ու Վանաձորի բուսաբանական այգին։ Այս ամերը գտնվում է Ամենախիթ Անտարային սրտում, հենց Զարկերակում։ Երեք Վանաձոր միտեղում, 3-1-ում կարծես խորհրդանշական է դառնում։ Վանաձորից վերᱮխոյանում լեգենդար Արտեքը։ Xortay ժամանակներին միջազգային մեծ հերգինակություն ունեցող ու ակտիվ ճամբարներից մեկն էր։ Ճգորцоող տարածքը այսօր դարձել է լкված գեղեցիկ միշինություն։ Դրան փոխարինելու եկան ծիծեռնակ ճամբարը։ Մինչ վայժում էլ ցորцоող այս ճամբարը ընդունում է Հայաստանի ամենատարբեր խաղակներից երեխաների արտասահմանյան հյուրերի իր գեղատեսիլ ու կոլորիտային դիրքով բոլորին է քաշում դեպի իրեն։ Իսկ կողքին է գտնվում Հրանտ Դինքի անվան ճամբարը։ Այս պիսով վար պահելով նրա հիշատակը Յուրահատուկ, բայց Վանաձորի զբոսաշրջային քարտեզներում չներառած բնական հուշարձաններն համարվում բոլոր քարը։ Լեգենդի համաձայն, բոլոր քարը բարձր զայներ չի սիրում։ Եվ բազմիցս են եղել այն դեպքերը, երբ տարբեր փոքր համերկներ կազմակերպելով այստեղ սկսել են անձրև տեղալ։ Գարցես իր բողոքն արտահայտելով այդ կերպ։ Այն ղարաքիրի սակիրովական Վանաձոր բոլոր ժամանակների խորհրդանիշն է համարվում։ Սակայն բոլոր քարի մասին նույնիսկ համակարգացիների մեծ մասը չգիտեն։ Այն գտնվում է Վանաձորի ծիեռնակ ճամբարի հարակից տարածքում եւ դասվում է լորու մարզի բնական հուշարձանների շարքում։ Այստեղ է գտնվում Նախքին կարզ ռեստորանը, որը ղեկավարնի կոլորիտային վայրերից էր։ Գողքին Վանաձորի բուսաբանական այգին, որin կից գտնվում է մասնավոր մի այգի։ Խաղակի յուրահատուկ տեսարժան եւ սիրված վայրը համարվում Թայրովի առանձնատունը։ Ամարային հագիստը ղարակիլիսանում էր անցկացնում նաեւ Թայրովների ընտանիքը։ Բագին նավթա արդյունաբերության մասնագետ Ալեքսանդր Թայրովն այդ նպատակով գարակ հลิսայում կառուցել էր ամառանոց։ Հետագայում Հայաստան առողջարանի գլխավոր մասնաճենքը իսկ 1999 թվականին Գուգարաս թեմը գնաց 1895 թվականին կառուցված ամառանոցը եւ վերակառուցելուց հետո ոչ այլ ճម្ ճարայում է որպես առողջնորթարան։ Վանաձորի իրանցյալով ու ներկայով ապացուցում է, որ ի տարածքը եղել է կա ու կլինի զոհաշրջային առողջարանային արդյունաբերական Հանգրվանային ու խաչմերոկային մեծ պոտենցիալ ունեցող բնակավայր, շարժիչ ուժ լինելով ոչ միայն մարզի, այլև երկրի տնտեսության զարգացման համար։